Ահա դառը իրականությունը բացառիկ մանրամասներ Սամվել Բաբայանի Շուշիի օպերացիայից, որը վիճացրել են գիշերը 2-ին պարզվել է, որ Սուրեն Սարգսյան։ Սուրեն Սարգսյանը գրում է, նոյեմբերի 5-ին զինվորականների ժողովը տեղի ունենում, այսինքն սկսում են պլանավորել Սամվել Բաբայանը։ Ներկայացված տեսանյութում սկսում է հատիկ-հատիկ բացատրել, ով ինչ պետք է անի, բացատրում է, որ Սռնախ, Չանախչի, այսինքն ավետարանոց հատվածին թուրքերի դրած բազայից պետք է Շուշին կտրեն։ Հենց այդ բազայից կտրում ենք ու անցնում հակահարձակման, մենք փրկում ենք իրավիճակը։ Բոլոր են մարդիկ, ովքեր պատասխանատու են հակահարձակման համար, գիշերը 2-ին պարզվում է զորք չկա, բոլորը հրաժարվել են։ Ընդհանրապես մնացել է մի բատալիոնի 100 հոգանոց մարդ, ինչ խնդիր են լուծել սրանով տվյալ գեներալները, նրանց խղճին է, և այսօր բոլորը հոխորտում են, թե գնացել եմ կռվել, պաշտպանել, ահա դարի իրականությունը։ Փայլակուրուսյանն իր Facebook-յան էջում գրում է. Խելագարվել կարելի է, երբ թիվ 1 ամբաստանյալը խոսում է արդարադատությունից և արդարությունից, խոշտանգումներից և բռնաճնշումներից, կոռուպցիայից և թալանից, երբ 20 տարեկան հասակում իր որդիներն արդեն տասնյակ միլիոնների ունեցվածք ունեին, ծիծաղելի է, երբ չի հիշում, թե ինչպես մի քանի տեղացի սրիկաների հետ ստեղծեցին Ղարաբաղյան երկրորդ կլանը, որով սկիզբ դրվեց կոռումպացված պետության ձևավորմանը, մոռանում է, թե իր կողմից ինչպիսի խոշտանգումների և բռնաճնշումների են ենթարկվել արդարություն պահանջող ՀՀ քաղաքացիները, իսկ թե որքան մարդ է անհայտ հանգամանքներում սնանկացել և սպանվել, դա բոլորին է հայտնի։ Լավ, ինչպես հասկանալ, երբ նա ասում է, որ իր դաշինքը համագործակցում է Սերժի և Վանեցյանի հետ, այդ դեպքում ումից է նա արդարադատություն պահանջում, երբ իր նկատմամբ մեղադրանք առաջադրողը հենց ինքը Վանեցյանն է եղել, իսկ եթե ինքը անմեղ է, ապա ինչու չի պահանջում Վանեցյանից, որ արժեյում նա հանդես գա իր անմեղությունն ապացուցող հայտարարությամբ և այդ մասին հայտնի դատարանին, իսկ թե ինչպես կարողացավ Բարբարոս ցեղատեսակը ինքնահաստատվել Հայաստանի Հանրապետությունում, մեղավորը հաստատ ժողովուրդը չէ, թող բոլորն ականջներին օղանեն, մենք ժողովուրդն է տերը մեր երկրի, շարունակելի։ Ներգրավել են նախկին և ներկա զինվորականների ԱԱՑ-ն նոր մանրամասները հայտնել բացահայտված լրտեսական ցանցից։ Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայությունից հայտնում են, որ քնչական դեպարտամենտում շարունակվում է պետական դավաճանության և լրտեսության դեպքերի արդիվ հարուցված քրեական գործերի նախաքննությունը։ Ըստ այդմ, գործով վարույթի շրջանակներում ձեռնարկված քրեադատավարական և օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում տվյալներ են ձեռք բերվել, առ այն, որ գործակալական ցանցում ներգրավված Հայաստանի Հանրապետության քաղաքացիները, իրենց մասնակցությունն ունենալով 44-օրյա պատերազմին, օտարերկրյա հետախուզության առաջադրանքով մարտի դաշտի նրանց են փոխանցել ռազմական բնագավառի բազմապիսի տեղեկություններ։ Վերջիններից ավալած հակապետական գործունեության հետևանքով պատերազմի թեժ պահերին հակառակորդին հնարավորություն է տրվել հստակ տեղեկանալ հայկական զորքերի զորամիավորումների, զինվորական տեխնիկայի տեսակի թվաքանակի, նրանց հնարավոր մարտավարության հարձակման, պաշտպանության հանդիպակաց մարտի, մարտավարական վերադասավորումների և այլնի վերաբերյալ։ Ընդհուպ, քարտեզի վրա տեղորոշված եղանակով ստանալով հայկական ուժերի աշխարհագրական հստակ կոորդինատները։ Պետության հիմքերը խարխլող, տարածքային ամբողջականությանը սպառնացող պատերազմի դաշտում անձնավիրաբար մարտնչող անձանց կյանքը, վտանգող հակապետական գործունեության արդյունքում հակառակորդն անօթաչու թռչող սարքերի և հրետանային տարբեր զինատեսակների օգտագործմամբ կատարել է տեղային հստակ խոցումներ, շարքի ցանելով հայկական զորամիավորումները և խոչընդոտելով նրանց առջև դրված խնդիրների հետագա իրականացումը։ Ընդ որում, հատկանշական է այն, որ օտարերկրյա հետախուզությունը լրտեսության ցանցում ներգրավել է հիմնականում նախկին կամ ներկա զինվորականների, որոնք ծառայության բերումով հնարավորություն են ունեցել մուտք գործել Հայաստանի և Արցախի հանրապետություններում գտնվող զորամասեր, բարձրանալ մարտական դիրքեր, ծանոթանալ ռազմական բնագավառին վերաբերող բազմապիսի փաստաթղթերի և տեղեկությունների։ Այդ ինչպես նաև համաճարայակիցների շրջանում իրենց ունեցած հեղինակությունն օգտագործելով դավաճանական գործունեություն ծավալած անձինք մուտք են գործել զորամասեր, բարձրացել մարտական դիրքեր, քողարկված եղանակով կատարել տեսանկարահանումներ, ֆիքսել զինտեխնիկայի տեսակներն ու քանակները, զորամիավորումների շարժը, լուսանկարել ռազմական նշանակության քարտեզներ, ձեռք բերել այլ տեղեկություններ և այդպիսիք փոխանցել օտարերկրյա հետախուզության ներկայացուցիչներին դրադիմաց ստանալով իրենց բարձադրությունը։ Քրեական գործի նախաքննությամբ ձեռք բերված ապացույցների բավարար համակցության պայմաններում պետական դավաճանություն կատարելու և դրան օժանդակելու համար մեղադրանք առաջադրվել ընդհանուր թվով 20 անձանց, որոնցից 14-ի նկատմամբ որպես խափանման միջոց է կիրառվել կալանավորումը, ասված է ԱԱՑ հաղորդագրության մեջ։ Կառույցից նաև հայտնում են, որ գործի նախաքննությունը շարունակվում է, ձեռնարկվում են համալիր օպ
օպերատիվ հետախուզական միջոցառումներ եւ քնչական գործողություններ լրտեսական ցանցում ընդգրկված անձանց ամբողջական շրջանակը պարզելու, նրանց նկատմամբ քրեական հետապնդումներ հարուցելու, ինչպես նաեւ օտարերկրյա հետախուզության գործունեությունը զինված ուժերում չեզոքացնելու ուղղությամբ։ Հարկ է հիշատակել, որ ՀՀ ազգային անվտանգության ծառայության քնչական դեպարտամենտում պետական դավաճանության հատկանիշներով հարուցված եւ քնչական այլ գործերով եւս բացահայտվել են բազմաթիվ դեպքեր, երբ մարտական գործողություններին մասնակցած անձինք պատերազմի ժամանակ հավաքագրվել եւ օտարերկրյա հատուկ ծառայությունների ներկայացուցիչներին են փոխանցել ռազմավարական նշանակություն ունեցող տվյալներ եւ փաստաթղթեր, այդ կերպ թույլատնելով սեփական երկրի անվտանգությունը եւ աջակցելով հակառակորդին լուծելու նրանց առջեւ դրված բազմաթիվ մարտական խնդիրներ եւ մարտի դաշտում ունենալ զգալի առավելություններ մասնավորապես նշվում է հաղորդագրության մեջ, հիշեցնենք, աննախադեպ լրտեսական ցանցի բացահայտման մասին ՀՀ ազգային անվտանգության ծառայությունը հայտնել էր օրեր առաջ։ Ինչ քարտեզը մեկտեղել Հայաստանի եւ Արցախի նախկին նախագահների քարյակին։ Հայաստանի եւ Արցախի նախկին 4 նախագահներն անցնող օրերին միասին մասնակցեցին երկհան Արթուր Գրիգորյանի հոգեհանգստին, հետո Հոյիդա 131-ամյակի առիթով հանդիսավոր միջոցառմանը։ Չի բացառվում, որ Հայաստանի եւ Արցախի նախկին 4 նախագահները Ռոբերտ Քոչարյանը, Սերժ Սարգսյանը, Բակո Սահակյանն ու Արկադի Ղուկասյանը միասին անցկացրած լինեն որոշակի այլ ժամանակ, ինչի մասին սակայն չի եղել հրապարակային բարձրաձայնում, սակայն քարյակի համատեղության հրապարակային ակտի դրսևորումը անկասկած նկատելի է եւ թերևս կասկած չկա, որ առիթները չեն այնտեղ գլխավորը, սակայն գլխավորը մատնացույց անելն էլ թերևս բարդ է եւ իրավիճակը այդ առումով միարժեք չէ։ Այդուհանդերձ քարյակի միասնական ելույթը հետաքրքիր է Սերժ Սարգսյանի վերջին հարցազրույցի եւ ընդհանրապես արցախյան բանակցային ժառանգության շուրջ ծավալված Փաշինյան-Սարգսյան անուղակի բանավեճի ֆոնին։ Այդ ֆոնին հետաքրքիր է եւ խորհրդանշական, որովհետեւ Սերժ Սարգսյանի թողած բանակցային ժառանգություն ասվածը գործնականում հենց քարյակի ժառանգությունն է, իհարկե որոշակիորեն հարաբերական իմաստով 4-ի միջև փոխհարաբերությունների բազմաշերտության հանդերձ, ահա այստեղ է նաև ուշագրավ, որ 4 նախկին նախագահների միասնական հրապարակային դրսևորումը տեղի է ունենում Սերժ Սարգսյանի հարցազրույցից հետո, որտեղ նա խոսում էր բանակցային որոշակի փաստաթղթեր տնօրինելու մասին, որոնք պատրաստ է հրապարակել ծայրահեղ անհրաժեշտության դեպքում։ Խնդիրն իհարկե այդ իմաստով բավականին լայն է, որովհետև եթե Նիկոլ Փաշինյանը կանգնել է Սերժ Սարգսյանի թողած ժառանգության փաստի առաջ, ապա Սարգսյանն էլ իր հերթին կանգնել է Ռոբերտ Քոչարյանի թողածի առաջ, սակայն ամեն ինչ չի սահմանափակվում միայն դրանով, որովհետև օրինակ ի տարբերություն Փաշինյանի, Սերժ Սարգսյանը Ռոբերտ Քոչարյանից իշխանությունը ժառանգել է ոչ թե այսպես ասած դրսից, այլ մինչ այդ լինելով Ռոբերտ Քոչարյանի կառավարության պաշտպանության նախարարը, բայց մեծ հաշվով դե ֆակտո ավելին Քոչարյանի գլխավորած համակարգի երկրորդ բևեռը, երկրորդ նշանակալի ֆիգուրը, այլ կերպ ասած Սարգսյանն ունեցել է անմիջական դերակատարում այն համակարգում, որի գլուխ եղած Ռոբերտ Քոչարյանը թողել է բանակցային ժառանգությունը։ Սերժ Սարգսյանը ունեցել է այդ ժառանգության համար նշանակալի պատասխանատվություն, միաժամանակ Ռոբերտ Քոչարյանը նրան չէ, որ ուզում էր թողնել այդ ժառանգությունը, կան որոշակի հանգամանքներ եւ հիմքեր առնվազն ենթադրելու, որ Ռոբերտ Քոչարյանը մտադիր էր իշխանությունը կտակել ոչ թե Սերժ Սարգսյանին, այլ արտգործնախարար Վարդան Օսկանյանին, իսկ գուցե նաեւ այդ կոմբինացիայի համատեքստում էր զբաղեցնել վարչապետի պաշտոնը հետագայում նախագահի պաշտոնի վերադարձի ակնկալիքով, ինչպես Պուտին-Մեդվեդև տարբերակում, բայց ՌԴ նախագահ Պուտինը թերևս այդ տարբերակը պահել էր միայն իր համար եւ Հայաստանի պարագայում նա հավանություն տվեց Սերժ Սարգսյանի, այլ ոչ թե Ռոբերտ Քոչարյանի տարբերակին, թեև հնարավոր է Սարգսյանն ի տարբերություն Քոչարյանի նվաճեց այդ հավանությունը։ Իշխանության համար այդ պայքարում էր նաեւ որոշակիորեն տեղի ունենում արցախյան գործընթացը եւ այստեղ էլ իր հերթին մեծ հարց է, թե արդյոք իշխանության համար պայքարը իր ազդեցությունը չի թողել այդ գործընթացում հայկական կողմի որոշումների կամ քաղաքականության վրա, ի տարբերություն Ադրբեջանի, որտեղ Ալիևը չուներ այդ խնդիրը, սակայն բանակցային ժառանգության բովանդակության հայկական կողմի դիրքավորման խնդիրները անշուշտ չեն սահմանափակվում դրանով, եւ այստեղ է նաեւ Արցախի նախկին նախագահների հանգամանքը, որոնք անշուշտ իրենց հրապարակային լրությամբ եւ ստվերային դիրքավորումներով իրենց ազդեցությունն են ունեցել թե Հայաստանում 2007-ից 2008 թվականի ընտրական փուլին ընթառաջ եւ այդ փուլի ընթացքում իշխանության խնդրի հանգուցալուցման գործում, եւ թե հետագայում Սերժ Սարգսյանի նախագահության տասնամյակում ներիշխանական հարաբերությունների հարցում, որոնք իրենց գագաթնագետին հասան արդեն 2015-2017 թվականներին, 2016 թվականի թե քարոռիա պատերազմի, թե հուլիսին ՊՊՑ գնդի շուրջ դրամատիկ իրողություններով, որոնք ի դեպ Երևանում հանկարծ բռնկվեցին այն Կիրակի լուսադեմին, երբ Սերժ Սարգսյանն Արցախում էր եւ տեղի ռազմական քաղաքական էլիտային ասել էր հայտնի խոսքը, որ կարգավորման հարցում փողզիջման չգնալու դեպքում կա անգամ Ստեփանակերտի կորստի սպառնալիք։
Անկասկած է, որ Սերժ Սարգսյանի խոսակցությունն այդ առումը ֆորմալ իմաստով է եղել Արցախյան Վերնախավի հետ, իրականում դա խոսակցություն էր հենց Բակո Սահակյանի, Արկադի Ղուկասյանի և Ռոբերտ Քոչարյանի հետ, որոնց հետ նաև 2015 թվականի մայիսին խորհրդարանի ընտրությունից հետո Սերժ Սարգսյանը գծում կամ բաժանում էր Արցախի ներքաղաքական քարտեզը։ Արդյոք 4 նախկին նախագահներին իմի է բերել Արցախի ներքաղաքական քարտեզի որևէ նոր տեսլական։